ներկայացնել եւ ասենք տեսնում եք որ ինչ որ մի աշխատողների քանակ ոչ թեստավորվում է ոչ պատվաստվում այդ դեպքում դածես համար ռիսկի գործոն է համարվում այդ հիմնակայցելելու համար այո բնականաբար մենք կարող ենք նույն օրվա մեջ տվյալ հիմնարկ հաճախել երկու անգամ օրինակ եւ որևէ սահմանափակում չկա մենք կարող ենք մեկ շաբաթվա մեջ դա կախված է նրանից թե տվյալ գործատուի մոտ քանի խախտում է հայտնաբերվել եթե այնտեղ խախտումները շատ են եւ տրվել է կարգադրագիր որով պետք է վերացնեն խախտումները բնականաբար այնտեղ կրկնակի ստուգայցեր են իրականացվում որպեսզի պարզենք ինչքանով է կատարված մեր կարգադրագրի պահանջները աշխատանքային օրենսդրության հետ կապված այս նախարարի հրամանը խնդիրներ առաջացնում է թե ոչ կարծիքներ կան որ անուղակի կերպով ստիպում են աշխատողներին որպեսի թեստավորվեն եւ աշխատանքային օրենսդրությամբ այնպեսի պահանջ չկա որ գործատուն աշխատողին ստիպի ասի կամ թեստավորում ես կամ պատվաստվում ես այստեղ հակասություն տեսնում եք իրավական տեսանկյունից թե կարելի Ես կներկայացնեմ գործող կարգավորումները աշխատանքային օրենսդրության եւ եթե դիտարկում ենք աշխատանքային օրենսդրության կարգավորումների համատեքստում այս խնդիրը, չկա այո որևիցե կարգավորում, որևիցե պահանջ, որի արդյունքում օրինակ գործատուն կարող է աշխատողին ազատել աշխատանքից, եթե նա չի պահպանել հրամանով նախատեսված պահանջները։ Այո, հրամանը կա հրամանով հստակ նախատեսված ընդհանցակարգ եւ պահանջներ, սակայն աշխատանքային օրենսգրքով չկա համապատասխան հիմք, որը հնարավորություն կտա գործատուին, եթե օրինակ աշխատողը չի թեստավորվել, ապա ազատի աշխատանքից։ Սա հստակ պետք է ամրագրենք եւ այստեղ մի բան եմ ուզում ավելացնեմ, որ պետությունը որպես գործատու, քանի որ կարող է նաեւ ինքը իր մասով ունենալ կարգավորումներ, նախագիծ է շրջանառել, հանրային ծառայության մասին օրենքի նախագծի մասին է խոսքը, որով հստակ նախատեսում է այդ կարգավորումները, համաձայն որի, եթե աշխատողը չի թեստավորվում եւ նաեւ ժամանակել է նախատեսված նախագծով, օրինակ 30 օր դրա արդյունքում աշխատանքի չի ներկայանում, ապա գործատուն կարող է աշխատանքից ազատել։ Սա հստակ նախագծով նախատեսված է։ Այսինքն, եթե նախագիծը ընդունվի, ապա նոր դրանից հետո կոնկրետ հնարավոր կլինի հանրային պաշտոն զբաղեցնող անձանց եւ հանրային ծառայողների մասով նման կարգավորումներ կիրառել, այսինքն պահանջել, որ եթե չի ներկայացնում, ապա կարող է ապա ազատվում է աշխատանքից։ Իսկ եթե մենք խոսում ենք ընդհանուր առմամբ այն աշխատողների մասին, որոնց հետ կապված հարաբերությունները աշխատանքային կարգավորում են աշխատանքային օրենսգրքով, այլ ոչ թե կոնկրետ ոլորտային օրենքով, ապա այս մասով չկա որևիցե կարգավորում, ինչպես նշեցի, եւ ասեմ ավելին, չկա նույնիսկ նախագիծ այս մասով, որ պետք է փոփոխություն լինի, մի պարզ պատճառը, որ առնվազն այս պահին, քանի որ ինչպես նշեցի, գործատուները մեծ հաշվով երկուսն են, պետությունը եւ մասնավորը, պետությունը իր մասով որպես գործատու հանդես է գալիս նման առաջարկով, սակայն մասնավորի հետ կապված նման առաջարկ չի դիտարկվում, հաշվի առնելով, որ սա աշխատող չէ դիտարկվում է աշխատանքային աշխատող եւ գործատու իրավարաբերությունների շրջանակում, այլ հանրային առողջության շրջանակում եւ կա պահանջ հանրային առողջության համատեքստում։ Այստեղ չի դիտարկվում որպես աշխատող գործատու իրավահարաբերություններ, որի հետևանքը լինի աշխատանքային պայմանագրի լուծումը։ Հիմա ստացվում է, քանի դեռ օրենսդրական փոփոխություն չկա, գործատուն չի կարող աշխատողին աշխատանքից ազատելու Այո, ինչպես նշեցի, գործող կարգավորումների համաձայն գործատուն չի կարողանալու աշխատողին ազատել աշխատանքից։ Եվ ասացի նաև, որ նույնիսկ նախագիծը այս մասով չկա դրված շրջանառության մեջ։ Խոսքը աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների նախագծի մասին է։ Իսկ հանրային ծառայության մասին օրենքի փոփոխությունը, եթե ընդունվեց, ապա նոր այդ օրենքի ընդունումից եւ ուժի մեջ մտնելուց հետո հնարավոր կլինի այդ պահանջը կիրառել միայն հանրային ծառայություն եւ հանրային պետական պաշտոն զբաղեցնող անձանց մասով։